Ես ամիսներ առաջ մամուլով ասել եմ, որ այն ինչ արվում է գործող ռեժիմի կողմից, բոլոր քայլերը անխտիր, դա ծրագիրը կապված Արցախի հարցի հետ և ուղված Արցախի դեմ։ Դեք բարեբախտաբար նենց է ստացվել, որ ավելի քան 30 տարի, վերջին ավելի քան 30 տարի, ամբողջ կյանքը և գործնեությունը կապված եղել այդ հարցի հետ, թե քաղաքական, թե դիվագինագիտական, թե ռազմական առումով իմ կյանքի մի մասն է։ Այստանում ուրիշ հարց գոյություն չունի։ Դա Արցախի հարցն է, անվտանգության հարցն է, այսինքն նույն հարցերն են արտաքին քաղաքականությունը։ Դեք առաջի անգամ, չէ, այս իշխանությունները դեռ փողոցում էին եւ շատ մարդկանց ասել են, որ սա հակարցախյան շարժում է։ Իգոր առաջի անգամ ամուլով զանգ հնչեցրել եմ անցյալ տարվա ամռանը։ Եվ դրանից հետո իմ առաջ խնդիր եմ դրել, որ սա պետք է հասարակական քննարկման առակարգ դառնա։ Փառք Աստծո, նաև ներկաներից շատերի օգնությամբ դա ստացվել է։ Դեմ այսօրվա քննարկումների վերաբերյալ, նախ ուզում եմ նշել ես պայմանագրի հարցը և դրա անհրաժեշտությունը։ Այստեղ շատ հիմնավորումներ եղան, որ դա պետք չի։ Ինչև իշխանությունը ես էլ էի համարում, որ դրա անհրաժեշտությունը չկա, որտեղ կար վստահությունը, որ առանց այդ թղթի ամեն ինչ արվում է։ Լրիվ կիսում եմ այն մտահոգությունները, որ այդ իշխանությունը մեկա ոչինչ չի անելու, ավելին ասեմ։ Իշխանությունը ավելի շատ շուտ իրան կախի, քան թե այդ պայմանագիրը կստորագրի, որում կապ չունի բովանդակության մեջ ինչ է գրած, ասեմ, ինչ պատճառով։ Բազմիցս նշվեց, որ Ադրբեջանի ներդրություն Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական, կրեմ այսպես կոչված համայնքի սուբյեկտահայտնությունը էապես բարձրացել է։ Եվ դրա համար այդ համայնք ադրբեջանի իշխանությունները զարմանում է, որ մինչև այս իշխանությունների շնորհակալություն չեն հայտնել։ Միաժամանակ Արցախի Հանրապետության սուբյեկտահայտնությունը էապես իջել է։ Այ հենց այդ Անժելան ճիշտ ասեց, այդ սուբյեկտայնությունը ընդգծելու համար պետք է այդ պայմանագիրը։ Բոլոր այն փաստարկները, որ ճանաչվան պետության հետ ընդնի բանալի, դրանք նույնիսկ իրավաբանական առումով որևէ քննադատության չեն դիմանում։ Բայց իշխանությունը դա չի անելու։ Դեք դա անընդհատ է արվում, ամեն օր է արվում։ Ես որ Վարչակետի տիկին օրինակ Ադրբեջանի նախագահի առաջին տեղակալին հրավիրում է Արցախ, նույն հաջողությամբ կարող է հրավիրել Շվեյցարիա։ Չի հասկանում, որ ինքը հյուր է։ Ռուստի ջան, ես չեմ կարող իմ ընկերոջը հրավիրել ձեզ։ Չեմ կարող։ Լավագույն դեպքում կարող եմ ձեզ խնդրել, ասել հրավիրեք։ Ինքը կարող է հրավիրել իր տուն, իր տանը մուղամ լսելու, նորմալ է։ Եվ սա քաղաքականություն է։ Այսօրվա քննարկումներում անկեղծած ես ունեմ երկու բան գծել։ Մեկը մտահոգեց, երկրորդը շատ մտահոգեց։ Առաջինը կապված միամտություն եկեք ասեմ, այն միամտության հետ, որ այս իշխանությունները ախր սխալ են անում, լավ չեն անում, մոռացեք։ Այս իշխանությունը շատ ադեկվատ իշխանություն է։ Այս իշխանությունը ոչ մի սխալ չի արել։ Միակ սխալը, որ նա արել է, նա դանդաղ անում այն ծրագիրը, ինչի համար ինքը եկել է իշխանությունը։ Ինչի համար իրան մեղմ ասած օգնել են գալ իշխանությունը։ Ես առաջի անգամ չեմ ասում, բազմից եմ ասել, նույնիսկ մի անգամ փորձեցին ԱԱԾ-ը հրավիրել դրա համար։ Պետք է կույր լինեն, որ չտեսնել, որ սա դրսից ուղղորդվող, մեղմ եմ ասում, իշխանությունը։
Եվ այդ խնդիրին հրաշալի լուծում է։ Իհարկե, որոշների կարծիքով, դանդաղ, բայց հրաշալի լուծում է։ Երկրորդը, ես ուղղակի նույնիսկ չեմ էլ ուզում քննարկել, որ Հայաստանը ճանաչի Արցախը հիմա, կամ բանակցություններից դուրս գալ, դա եկեք մոռանանք ընդհանրապես, հա՞, եկեք դա մոռանանք։ Արդեն բավական ժամանակ է անցել Բրատիսլավայից, ես այդ մասին չեմ խոսել, հիմա էլ չեմ խոսելու այդ մասին, մյուս շաբաթ մամուլով առիթ կլինի խոսեմ։ Բայց դեռ ամիսներ առաջ մամուլով ասել եմ, ինչ է քննարկվում։ Դրի մոտ 6 ամիս առաջ։ Հիմա կրկնեմ, կարծեմ դա թերթերից մեկը ինչ-որ վերնագիտել էր դրել կամ կայքերից մեկը, ասել եմ, քննարկվում է տարածքներ խոստումների դիմաց։ Սա է քննարկում, ժողովուրդ։ Հիմա փաստաթուղթ կա, թե փաստաթուղթ չկա, իհարկե կա։ Ստեղ չեմ ուզում այդ կրուցիտ բառը օգտագործել, գիտեք ինչ է գնում այդ ջանգլորություն։ Սրանք համարում են փաստաթուղթն է, որ ստորագրածած փաստաթուղթ չի լինում։ Այն ինչ որ սեղանին դրված, ինչ որ թուղթ է, դա կոչվում է non-paper։ Կա, իհարկե կա։ Եվ այնտեղ դա է գրած, ինչ որ ես ասացի, խոստումների դիմաց։ Գնում է բացառապես, չեմ ուզում խոսել, որ օրակարգը փոխվել, ինչքան վտանգավոր է այդ օրակարգը փոխելը, երբ որ Ադրբեջանը ծուղակի մեջ էր, երբ որ քննարկվում էր հատկապես 16-ից թվի ապրիլից հետո միան դա էր քննարկվում ստեղծյալ շիպման գծի միջազգայնացման հարցը, որ դա միանգամից իշխանությունը հանեց օրակարգից, ասեց, որն է իր կետը, չգիտի, թողենք։ Բայց միաժամանակ այս իշխանությունը տարապում է նաև այդ խնդիրը, որ ինքը դրա համար են բերել, որ այդ խնդիրը լուծի, նաև ինտելեկտուալ հաշմանդամությամբ։ Չէ, սա որևէ վիրավորանք չի, սա ուղղակի արձանագրում։ Հիմա եթե ասում ենք, ճիշտ դիագնոզ պետք է դնենք, օրինակ ես Կարեն Բեկարյանի բոլոր կետերին համաձայն եմ, բացի նրանից, որ կարևոր չի այս իշխանությունը սխալ է անում, թե կոնկրետ այդ խնդիրն է իրագործում։ Սա շատ կարևոր է իմանալ, որպես իմանալ ինչ անենք, ոչ այս իշխանությանը խել սովորեցնել, ոչ մեքենայի շարժիչը փոխել, պետք է վարորդին փոխել։ Եվ մոռացեք, որ արտահերթ ընտրություններով Հայաստանում իշխանություն կփոխվի, դից հին հայկական ավանդույթ կա, արտահերթ ընտրություններով իշխանափոխությունն ավարտվում է, ոչ թե սկսվում է, դա շատ բարձր հասկանալ։ Հիմա ես ասեցի, որ Բրատիսլավայից չեմ խոսի, բայց մի քանի ոչ թե Բրատիսլավայից գնելի, կարճ ասեմ Բրատիսլավայի իմ գնահատականը, հետո մամուլով խոսելու եմ, էյապես մոտեցրել եւ մեծացրել է պատերազմի վտանգը։ Այնտեղ աշխարհակաղական խորքային պրոցեսներ են գնացել։ Ուրեմն Մամեդյարովի աղմուկ հանած երկու իրար նման հարցազրույցների վերաբերյալ շատ կարճ։ Ուրեմն բոլոր կետերը, որ ասվել էր, բոլոր կետերը կարելի է շատ հեշտ ջախջախել, բացի երկու կետից։ Բացի երկու կետից։ Ուրեմն կետ 1, որ կոնկրետ Հայաստանի արտգործնախարարի ելույթը Բրատիսլավայում, դա ներքին լսարանին էր ուղված 100%-ով դա դրեց։ Հիմա դրա մասին ես կխոսեմ, և երկրորդ կետերը, որ պատասխաններ չունի Հայաստանը այդ հարցերի, որ ինքը դրել է աբսուրդային ընդ որում։ Արթուր ջան, ես շատ ուրախացա, որ դուք նկատել էիք այդ արտգործնախարարի կայքում այդ տարբերությունները հայերեն և անգլերեն տեքստերի, անկեղծ ասած ես էլ էի անկախ ձեզնից նկատել։ Չէ, բայց այնտեղ մի հատ բան կա, որ չեք նկատել, հիմա կասեմ, որ ուղղակի որ այնտեղ ինչ է եղել, երկու տարբերակ կարող է եղած լինի։ Առաջինը, որ տեքստում եղել է,
Հետո վերջի պահին որոշել է տեքստից հանել, մոռացել են զգուշացնել, որ հայերեն տարգումերը կուրել է, ընդ որում շատ կարևոր կետ է Հայաստանի Արցախի ուրեմն պաշտպանության իրավունքը եւ Հայաստանի պատասխանատվությունը անվտանգության հարցում Արցախի հանդեպ։ Եվ երկրորդ տարբերակը, որ ի սկզբանե տենց էլ որոշել են անել, հայերենում թողել, հույս ունենալով, որ ոչ ոք չի նկատի, ավելի քան համոզված են, որ երկրորդ տարբերակն է, ինչու՞, որ այդպես էլ եղել է, դեռ մի հատ շատ կարևոր բան կա, որ էլ չեք նկատել դուք։ Ուրեմն, քանի անգամ Արցախ բառը հնչեցրել այնտեղ մի րոպե ներողություն։ Անգլերեն տեքստում երկու, հայերենում ով որ գիտի թող չասի, քանի անգամ լինի 18։ 18։ Կարճ ասեմ, որ այդ ելույթը մենց աշակերտի ելույթ էր, բացարձակապես չեմ կիսում ինչ-որ դրական գնահատականները, ընդ որում մի մասը շատ վատ արտագրված, այսպես ասած մեր դաշտի գործիչների խոսքերից, ստե ներկաներում կան, ձեր խոնար ծառայության ուղակի մեջ բերում ներկան, բայց, բայց այդ վեց կետերը, որ ասում է, ընդ որում այդ վեց կետերը բավական ոչ պրոֆեսիոնալ ձևով են գրած, դա կարելի էր միացնել, բանաներ փորձարված մեծանել, էլի, բայց այն 7-րդ կետն ասում է, այնտեղ բոլորին ասում է մի բան, ես ինչ որ ասեցի մոռացեք, կարևորն էս 7-րդ կետն է, որ պետք է ամեն ինչ, ինչ որ մենք այսպես ասած խաղաղություն կհաստատենք, դա պետք է երեք սուբյեկտների համար, Ադրբեջան, Արցախ, Հայաստան կամ հակառակ, դրանց համար պետք է ընդունելի լինի։ Ոյակապ։ Վերջ, եմ մնացած նա ասում մոռացեք, այսինքն այսքանը Հայաստանի համար էր, այսքան էլ նրանց համար էր։ Որակում եմ շատ թույլ, ոչ պրոֆեսիոնալ, եւ մամի ձեռը մի հատ հարց ա տվել։ Այնտեղ անգրագիտության հասնող բան կա այդ ելույթը։ Գիտեք, ասում են, իրանք ասում են կարգավիճակ անվտանգություն, միջալից այս հարցը շատ են բարձրացրել, որ դա շատ վտանգավոր է երկուս իրարից տարանջատել։ Ասում են, լավ, կարգավիճակն է սա, թե չ, բայց մոտ ասեն, ի՞նչ ա նշանակում անվտանգություն։ Եվ ո՞տե եթե ուշադրություն եք դարձրել Հայաստանի արտգործնախարարի ելույթում, ասես մի հատ արտահայտություն կա անվտանգության գծեր։ Ես շատ ուրախ կլինեմ, որ որևէ մեկին զբացատրի ինչ ա նշանակում անվտանգության գիծ։ Կան բաժանարար գծեր։ Անվտանգության սովորաբար լինում են գոտիներ, լինում են մեխանիզմներ, ըթումներ, բայց գծեր ես առաջ չեմ կարծես բան լսել։ Դա բաժանում ասեմ ինչ է, շատ վտանգավոր։ Ասա կարգավիճակը իհարկե Ադրբեջանի կազմից, դա ամենաբարձր անվտանգությունն է, որ այս աշխարհում կա, կարող է գոյություն ունենալ։ Երկրորդ պարշի ձեր համար, որ վաղուց նրանք համաձայնվել են փուլայինին։ Փուլայինը ի՞նչ է նշանակում, նշանակում է կարգավիճակը մոռանանք, մնացած ամեն ինչ անենք, ինչ որ նա հեսա փուլայինը։ Սա է փուլայինը, հասկանում եք։ Եվ արդեն պարզ դա է ասվում։ Հիմա, չեմ ուզում շատ երկարացնել, բայց շատ վտանգավոր շրջանը մտնում ես, ասի պատերազմի վտանգը վեցացել է, շատ էապես մեծացել է, շուտով կասեմ, արդեն աշխարհաքաղաքական բախումներ են հայտնվել թե Հայաստանի, թե Ղարաբաղի շուրջ, բախում խոսքը պատահաբար չօգտագործեցի։ Եվ ասեմ չզարմանաք, որ հունվարին ասին էլի պետք է հանդիպենք, բան, արտգործնախարարները նկատի ունեմ, հանկարծ չզարմանեք, որ շատ մոտ ապագայում Ալիևին և Փաշինյանին տեսնեք մի շեղան սեղանի շուրջ, ասես չզարմանեք, շատ մոտ ապագայում եմ ասում, այս տարի, դա չզարմանեք, հիմա ինչա պետք անել։ Այս իշխանությունը մեծ հաջողությամբ իրականացնում այդ խնդիրը, բոլոր ուղղություններով կրկնում, բոլոր ուղղություններով, չեմ ուզում դա շատ բաներ կասել, ուղղակի ժամանակի առումով։ Պետք է հասկանալ մի բան, որ հսկայական փաստարկներ է տված Ադրբեջանին, ուրեմն ռազմական նոր ագրեսիա սկսելու,
փաստարկներ, որ ինչ է կատարվում արտաքին քաղաքականությունում դա գոյություն չունի, ինչ է անում Հայաստանը կամ ինչ չի անում, որ պետք է անի, ընդհանրապես լրիվ խաղում է Ադրբեջանի դաշտում. Առաջինը, այլ քննարկում ես հարցերից բացի, Արցախ ասեմ, դա եւ անվտանգություն է, ես համարում եմ ուղղակի ժամավաճառություն։ Ընդ որում ես իշխանությունը գնում է պատերազմի, որով ինքը պարտավոր է պարտվի։ Որ աշխարհը մի բան էլ պետք է հասկանա, որ Փաշինյանը Հայաստան չի ներկայացնում։ Բացարձակապես ես առանց չափազանցության եմ, դա Հայաստան չի հասկանում, աշխարհը պետք է հասկանա, որ ինչ որ անի, ինչ որ ինքը հրահանգել տվեց, այդ հրահանգը չի կատարվելու։ Եվ մի սպասեք, ասում են, ված բան պետք է անի, արել բրծել են, անելու բան չկա։ Էլ ոչինչ չկա անելու։ Սա ասում եմ, սա պետք է հանրությունը հասկանա, եւ մեր բոլորի խնդիրը դա պիտի լինի, թե ուր է տանում այս ամենը։ Սա ուղղակիորեն վտանգ է նաեւ մեր պետականությանը։ Ջախջախվում են արդեն մեր աչքի առաջ այն անվտանգության կառույցները, սա անվտանգության ծառայությանը շփոթել, որոնք ճիշտ է շատ ստեղծվել։ Անջատված կոնցեպտ։ Եվ մեր աչքի առաջ այսօր դրանք անջատում են։ Հասկանում եք, ինքը արդեն հակասության մետը մտել պետականության հետ, ինչի մասին ինքը ասեց։ Ընդամենը սա էր։ Մի խոսքով վստակ պետք է հասկանալ, ճիշտ դիագնոզ դնելու համար, ինչ է իրականում տեղի ունենում։ Նորից եմ գիտում, ես իշխանությունը սխալ չի արել, ինքը ինչ որ պետք է արել, ամեն ինչ անում է, մենք ենք բոլորս իրար հետ անընդհատ սխալներ անում։ Շնորհակալություն։